Robert Khocharyan-ին քրեական պատասխանատվության ենթարկելու համար նույնիսկ պետական ինստիտուտների նկատմամբ ոտնձգություններ են։ Երկրորդ նախագահի պաշտպանն է պնդում։ Նա վստահ է, սահմանադրական դատարանի շուրջ տեղի ունեցողը մեկ պատճառ ունի. ամեն գնով թույլ չտալ, որ բարձր դատարանը Robert Khocharyan-ի գործով որոշում կայացնի։ Հիմա ամեն ինչ արվում է ու նոր չի դա սկսվել։ Ամեն ինչ արվում է, որպեսզի մինչև այդ գործով վերջնական որոշում կայացվելը, սահմանադրական դատարանը որպես այդպիսին գոյություն չունենա։ Սահմանադրական դատարանը քննում է և Առաջին Ատյանի դատարանի դիմումը, և Ռոբերտ Քոչարյանի դիմումը, կապված քրեական օրեսգրքի 300.1 հոդվածի հետ։ Փաստաբանները սահմանադրական դատարանի շուրջ ստեղծվածի մասին երկար խոսել չեն ուզում, վստահեցնում են, իրավաբանները այդ թեմայով ասելիք չունեն, որովհետև այնտեղ իրավական ոչինչ չկա։ Սա խիստ քաղաքականացված է, կարծում քաղաքական գործիչները դարձան լավ կապակց։ Իսկ սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործով այսօրվա դատական նիստը հետաձգվեց։ Յուրի Խաչատուրովի փաստաբանն էր բացակայում, վիրուսակրի հետ էր շփվել, այսօր պիտի թեստ հանձնի։ Դատախազները սա համարում են դատա անհարկի ձգձգելու հերթական փորձ։ Նրանց խոսքով փաստաբանական թիմը ոչ մի կերպ չի ուզում, որ դատարանն անցնի ապացուցողական դատաքննական փուլ։ Միայն շա դատական նիստը ձգձգելն է, դատաքննության անցնելը բացառելը, ապացույցների հետազոտումը բացառելը։ Փաստաբանները հակադարձում են, ոչ միայն պատրաստ են դատաքննության ապացուցողական փուլին, այլև առաջարկում են, քանի որ նախաքննությունն ավարտվել է, գործի նյութերը հրապարակեն, այնտեղ չկա որևէ բան, որ իրենց կվախեցնի։ Հայաստանի Հանրապետությունում մեկ սուբյեկտ կա, ում պատճառով այս դատական նիստերը ձգձգվում են, հատուկ քննչական ծառայությունը, ով էս հիմար մեղադրանքը ուղարկել է դատարան։ Որևէ անձը մտածում է, որ այդ գործի նյութերում կա ինչ-որ բան, որ կարող է մեզ հետ մտահոգի, կարող է հանգիստ այդ նյութերը հրապարակել։ Իհարկե, այդ հրապարակումներին հետևել են այդ նյութերի վերաբերյալ ամբողջական տեղեկատվությունը, որտեղ այդ հրապարակումները սովորաբար կատարվում են կոնտեքստից կտրված։ Այսօրվա դատական նիստին, ինչպես միշտ, եկել էր նաև տուժողներից Գոր Քլոյանի հայրը, Սարգիս Քլոյանը։ Մամուլի պնդումներին, թե կառավարությունից ստացած 30 միլիոնից բացի, ինքը այս դատերի հուզականությունը ապահովելու համար ևս 10 միլիոն է պահանջելու ստացել, չի հերքում նաև, որ ստացած 30 միլիոնից և ոչ մի կոպեկ թոռներին ու հարսին բաժին չի հանել։ Այդ 30 միլիոնը նախ Իրանը չէ, 18-ն է Իրանը, 12-ը հիմնը, բաժանում է 5-ը մասին։ Դա դատարանն է բաժանել։ Չէ, դա այդ ձև է օրենքը։ Մնացած գումարը 18 միլիոնը, որ պետք թորնինգներս կտարան չափահաս, որպեսզի այդ փողը չտանենք տաշիտուշի նրանը։ Քլոյանի հարցը զարմանում է, ի՞նչ տաշիտուշի։ Ինքը օտարության մեջ միայնակ երկու անչափահաս երեխա է մեծացնում։ Քլոյանը ոչ մի անգամ գումարով չի օգնել իրենց։ Մեր հարցերին Քլոյանը դժկամությամբ, բայց կշարունակեր պատասխանել, եթե իրենց փաստաբանը Տիգրան Եգորյանը թույլատրեր։ Հաջորդ դատական նիստը հունիսի 39-ին է։ Գայանե Բալայան, Նորաշար Բաթյան, Հայլուր։